Հիբրիդային սպառնալիքի ահազանգով Երևանը Բրյուսելին է դիմել։ Ազատության ձեռքի տակ հայտնվել է Արարատ Միրզոյանի նամակը Եվրամիությունից արագ արձագանքման խումբ ուղարկելու խնդրանքով։ Այդպես լավ չի։ Կարող են ուղղակի Եվրոպայից խնդրել ոստիկանական ուժեր, տարբեր ստորաբաժանումներ եւ Հայաստանի բոլոր ընդդիմադիր կուսակցությունների գրասենյակները շրջափակեն այդ ուժերով, անունը դրելով իբր պայքարում են հիբրիդային պատերազմի դեմ։ Հիբրիդային պատերազմ ասածը այս իշխանությունների համար վահան է, որի տակ թաքնվելով ընտրական եւ ոչ միայն ընտրական շրջանում իշխանությունը դիմում է տոտալ բռնությունների, տոտալ բռնաճնշումների եւ առաջիկա մի քանի ամիսներին նույն այդ բռնություններն իրականացնել են։ Որ կողմից է այդ հիբրիդային սպառնալիքի քամին փչում, իշխանությունն ուղիղ չի ասում։ Ռուսաստանն է ուղիղ ու անուղակի հասկացնում, պնդում են եվրոպացի պաշտոնյաները։ Մենք դասվում ենք արդեն այն երկրների շարքին, որտեղ որ ակնհայտորեն Եվրամիությունը մտնում է քայլեր անելու ընդդեմ Ռուսաստանի, սա շատ վտանգավոր հետևանքներ կարող է առաջացնել այն դեպքում, երբ որ մենք երբեք որևէ կողմից այսքան ժամանակ Հայաստանի պետական որևէ ինստիտուտ ես չեմ կարդացել, որ արձանագրած լինի Կրեմլը մեր դեմ վարում է հիբրիդային պատերազմ։ Որ ընտրությունից առաջ Հայաստանն օգնություն խնդրել է, Եվրամիության արտաքին հարաբերությունների եւ անվտանգության հարցերով բարձր ներկայացուցիչն ասել էր նախորդ տարեվերջին։ Արտաքին միջամտության դեմ պայքարում հայերը խնդրել են նույնպիսի աջակցություն, ինչպիսին ստացավ Մոլդովան, մանրամասնել էր Կայա Կալասը։ Մոլդովական փորձ ասածը դա երկու գործիք է։ Մի գործիք կուսակցությունների, կոնկրետ կուսակցությունների անորեն արգելել ընտրությունների մասնակցել, նույնիսկ քվեաթերթիկում արդեն արձանագրված կուսակցությանը վերջին պահին հանել խաղի, հետո դատարանով կշահի, կարդարացում, բայց արդեն գնաց։ Մոլդովայում կիրառված երկրորդ գործիքը երկրից դուրս ապրողների քվեարկությունն է։ Հայաստանում սա չի աշխատի, ասում է Մանուկյանը։ Ստացվում է, մնում է առաջին տարբերակը։ Ընտրական նեղ անձնական կուսակցական շահերը պետք է մի կողմ դրվի։ Ցանկացած կուսակցության վրա հարձակում դա նշանակում է ամբողջ քաղաքական դաշտի վրա հարձակում։ Այսպես ասած, հիբրիդային արագ արձագանքման խումբը ըստ լրատվամիջոցի հաստատվելու դեպքում մի քանի փորձագետի թիմով է Հայաստան գալու։ Անձնակազմի մյուս մասը սահմանին դիտորդություն իրականացնող ԵՄ առաքելության աշխատակիցները կլինեն։ Եթե իրենք իրապես հայ-ադրբեջանական սահմանն էին դիտարկում, այլ ոչ թե հայ-ռուսական հարաբերությունները սահմանային, առնվազն պետք է այդ նույն հիբրիդային պատերազմի սպառնալիքը Եվրամիությունը տեսներ Ադրբեջանի կողմից եւ ասեր, որ այո, մենք կգանք ձեզ օգնելու, ոչ միայն Ռուսաստանի դեմ հիբրիդային պատերազմ մղելու կամ պաշտպանվելու, այլ նաեւ Ադրբեջանի ու Թուրքիայի։ Բայց սա չկա։ Եվ սա նշանակում է, որ այս աշխարհաքաղաքական շահերի տեսանկյունից Հայաստանը ուղղակի դառնում է փոքր գործիք Ռուսաստանի դեմ հերթական անգամ օգտագործելու եւ այդ դերը սիրով իրականացնում են Նիկոլ Փաշինյանի իշխանության ներկայացուցիչները։ Ոտնահարված մարդու իրավունքներ ժամ առ ժամ նահանջող ժողովրդավարություն, մի խումբ էլ Բրյուսելից թող գա ու Հայաստանում այս զարգացումներին հետևի, առաջարկում է ընդդիմադիր պատգամավորը։ Հայաստանում բանտարկվում է քաղաքական խոսքը։ Հայաստանում կան բազմաթիվ քաղբանտարկյալներ, որոնք իրենց սկզբունքների եւ իրենց հավատքի համար այսօր բանտերում են, եւ այս երևույթների դեմ Եվրամիությունը, որ խոսքի ազատության պաշտպանության ջատագով է, մարդու իրավունքների պաշտպանությունը իրենց համար բացարձակ արժեք են, որևէ քայլ չեն անում եւ միայն լուր հետևում են իրադարձություններին։ Եվրամիությունը 12 միլիոն եվրոյի աջակցություն է տալու Երևանին օտարերկրյա տեղեկատվության եւ միջամտության դեմ պայքարի կիբերանվտանգության համար։ Եվրամիության ընդարձակման հարցերով հանձնակատար Մարթա Կոսն ասել էր դեկտեմբերի սկզբին։ Բաժանորդագրվեք Արմատ մեդիայի ալիքներին YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում եւ Telegram-ում։